Մայիսի 16-ին Նոյեմբերյանի քաղաքապետարանի մարզադահլիճում մեկնարկեց արդեն ավանդույթ դարձած վոլեյբոլի մրցաշարը, նվիրված 1951 թվականի մայիսի 6-ին հայրենիքի պաշտպանության համար զոհված ոստիկանների և Արցախյան գոյամարտի ազատամարտիկների հիշատակին։ Միջոցառմանը ներկա էին Նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը, ավականու անդամներ, հանրակրթական դպրոցների տնօրեններ, ուսուցիչներ, զոհվածների այրիներ, հյուրեր։ Նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը, ողջունելով ներկաներին, խնդրեց 1 րոպե լռությամբ հարգել Քաջարի մարտիկների անմար հիշատակը։ Շատ ուրախ եմ, որ Նոյեմբերյան քաղաքում սկիզբ դրած այս մրցաշարը ավանդական դարձած մրցաշարը և այսօր մենք ևս մեկ անգամ, ևս մեկ տարի հիշում ենք մեր տղաներին, համոզված եմ, որ ինչպես բոլոր տարիներում մենք կունենանք դիտարժան, լավ խաղ, հետաքրքիր խաղ և այդ առումով ուզում եմ շնորհավորել բոլորիս և թույլ տվեք մրցաշարը հետարարել բացված։ Քաղաքապետարանի մարզամշակութային կենտրոնի սոսեպարային համույթի սաները իրենց գեղեցիկ պարով ոգևորեցին մրցաշարի թիմերի մասնակիցներին։ Մրցույթն սկսվեց Նոյեմբերյանի մարզամշակութային կենտրոնի և Պտղավան համայնքի թիմերի պայքարով, ովքեր դիտարժան խաղ ցուցադրեցին։ Արդեն ավանդույթ դարձած հուշամրցաշարը մեծ խորհուրդ ունի իր մեջ։ Աննկուն է հայի ոգին, լինի դա գրվիդաշտում, թե սպորտային թեժ պայքարում։ Ես ուրախ եմ, որ այս հուշամրցաշարի ընթացքը երբեք չի դադարել։ Սա նվիրում ենք մեր տղաներին, նվիրում ենք նրանց պայծառ հիշատակին և ուրախությամբ նաև ուզում եմ ասել, որ այս մրցաշարին միշտ մասնակցում են տարածաշրջանի 8-ից մինչև 10 թիմեր, ընդանում են բավականին հետաքրքիր, լարված պայքարներ մրցում սպորտային և բնականաբար ունենում ենք հաղթողներ, ունենում ենք, չեմ ուզում ասել, պարտվողներ, բայց ոչ մրցանակային տեղեր գրաված թիմեր և մրցաշարը նվիրված տղաներին միշտ անցել է հետաքրքիր ու դիտարժան։ Սա իսկապես ինչ-որ տեղ նաև մենք պետք է հպարտանանք, ուրախանանք, որ մենք կարողանում ենք այսպիսի միջոցառումներ կազմակերպել, մեկն այն բազմաթիվ միջոցառումներից, որը մենք ավանդաբար նվիրում ենք մեր զոհված ընկերներին, հարազատներին, բարեկամներին, մեր տղաներին։ Այնուհետև մրցապայքարում իրենց ուժերը չափեցին Տավուշի մարզային վարչության ոստիկանության Նոյեմբերյանի բաժնի և Նոյեմբերյանի զորամասի թիմերը։ Նմանատիպ միջոցառումներն էլ ավելի են ամրապնդում բանակ հասարակություն կապը, ինչը նպաստում է հայ զինվորի հայրենասիրական ոգու դաստիարակությանը։ Նման մրցաշարերի ավելի կարևորությունը ոչ թե միայն հաղթանակ կամ պարտությունը, ավելի շատ մասնակցությունն է, ընդհանուր ոգին է, հայրենասիրական դաստիարակությունն է։ Մենք միշտ պատրաստ ենք բացի պաշտպանությունը նաև նման մրցաշարների մասնակցենք։ Տարիներ շարունակ հուշամրցաշարին մասնակցում էին սահմանափակ թվով թիմեր։ Այժմ ընդլայնվել է մրցաշարի մասնակից թիմերի աշխարհագրությունը։ Այս տարի աննախապետ է համեմատած մյուս տարիների թիմերի քանակն է շատ, որը մեզ ուրախացնում է և նաև աշխարհագրությունը։ Մասնակցում է թվով 8 թիմ։ Ուրեմն պատրաստվականության մասին ասեմ, որ շատ ավելին պատրաստված են թիմերը, որ քան մենք պատկերացնում ենք։ Մրցապայքարը շարունակվեց նաև հաջորդ օրը։ Եզրափակիչ փուլ դուրս եկած Տավուշի մարզային վարչության ոստիկանության, Նոյեմբերյանի բաժնի և Պտղավանի առաջին թիմերը մարտական էին դրամադրված։ Մեծ ոգևորությամբ յուրաքանչյուր մասնակից ցանկանում էր ապացուցել, որ ինքը արժանի հետնորդն է հայ քաջորդիների։ Անզիջում պայքարը շարունակվում էր։ Եզրափակիչում Տավուշի մարզային վարչության ոստիկանության Նոյեմբերյանի բաժնի թիմը լարված ու գեղեցիկ պայքարում անընդմեջ հաղթանակներ տանելով արժանիորեն գրավեց առաջին պատվավոր հորիզոնականը։ Երկրորդ և երրորդ մրցանակային տեղերը զբաղեցրին համապատասխանաբար Պտղավանի առաջին և երկրորդ թիմերը։ Նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը վկայականներ հանձնեց Նոյեմբերյանի տարածաշրջանի զոհված ազատամարտիկների հիշատակին նվիրված վոլեյբոլի հուշամրցաշարի մասնակից, Դովեղի, Նոյեմբերյանի զորամասի, Տավուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատական կարգադրիչների և Նոյեմբերյանի մարզամշակութային կենտրոնի թիմերին։ Երկրորդ և երրորդ տեղ զբաղեցրած թիմերը պարգևատրվեցին պատվոգրերով և նվերներով։
Իսկ առաջին տեղ գրաված Տավուշի մարզային վարչության ոստիկանության նոյեմբերյանի բաժնի թիմը արժանացավ պատվոգրի և գլխավոր մրցանակին։ Փոխանցիկ Գավաթի։ Ինգո Արմենիա ապահովագրական ընկերության նոյեմբերյանի մասնաճյուղի ղեկավար Արթուր Ամիրաղյանը զեղչի կտրոններ նվիրեց հաղթանակած թիմի անդամներին։ Նմանատիպ հուշամրցաշարերը ապացուցում են, որ ոչ միայն անմար է իրենց կյանքը հայրենիքի համար զոհած մարտիկների հիշատակը, այլև նրանց կատարած խրագործությունները աճող սերնդի մեջ կոփում են անկոտրում կամք և վճռականություն։ Մրցաշարը արդեն դարձել է ավանդական և կարծում եմ դա այդպես էլ պետք է լիներ, որտեղ սա մեր զոհված ազատամարտիկների հուշամրցաշարն է։ Մենք որոշելիս, խոսելիս ասում ենք տղերքի հուշամրցաշարը, այո, հենց այդպես, տղերքի համար, տղերքի անունը նաև այսպես ենք փորձում բարձր պահենք, վար պահենք միշտ մեզ հետ, միշտ մեր մեջ, նաև սպորտով, երկով, բարով մշակույթով, չոր տարկ մեզ հաղթանակ են պարգևել, մեզ հաղթանակած երկիր են պարգևել, այդ երկիրը պետք է պահել, պաշտպանել և նաև զարգացնել սպորտով, մշակույթով։ Եվ կարծում եմ մեծ խորհուրդ կար եզրափակիչ խաղում հաղթեց ոստիկանության նոյեմբերյանի բաժնի թիմը, շնորհավորում եմ իրենց դրա համար և շնորհակալություն բոլոր թիմերին մասնակցության համար։